Ես Տիկին Գասպարյան, եթե թույլ կտայիք, կուզեի երկու բառով արձագանքել ձեր արտահայտած մտքին, մասնավորապես գիտությամբ զբաղվող մարդկանց աշխատավարձների մասով։ Ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ վերջին երկու տարում գիտաշխատողների աշխատավարձը շուրջ 3 անգամ բարձրացել է, գիտաշխատողների աշխատավարձը, և նույնիսկ քանի որ ես ինքս էլ այդ հանրության հետ որոշակի կապեր ունեմ, նույնիսկ կան գիտաշխատողներ, որ 400,000 դրամին մոտ աշխատավարձ են ստանում, և նույնիսկ ավել։ Մանկավարժների մասով ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ մենք արդեն մի քանի հազար ատեստավորված մանկավարժներ ունենք, և ես անձամբ զրուցել եմ կրթության նախարարի հետ, և պարզվել է, որ այնտեղ ևս 400,000-ից ավել աշխատավարձ ստացողներ կան։